հասցավ այն օրերին, երբ մենք հասկացանք, որ մեր հայ գյուղացիները պետք ունեն ավելի լավ խնամքի։ Դրա համար մենք որոշեցինք մեր գործընկերներով ստեղծել այս ընկերությունը, որը որ կբերի աշխարհի բոլոր տեսակի բրենդերի մաշկի խնամք մեր կանանց և ինչու՞ չէ տղամարդկանց համար։ Սկինավայի գործունեությունը արդեն 7 ամիս է, որ բացված է։ Իհարկե մի քիչ ավելի շուտ ենք սկսել աշխատանքները, բայց այս խանութ սրահը մենք արդեն բացել 7 ամիս։ Առկա են մեր խանութում մի քանի տեսակի մաշկի խնամքի ապրանքատեսակներ և ճյուղեր։ Մեր բրենդները մենք ներմուծում ենք հիմնականում Եվրոպայից, Ամերիկայից։ Բաժանված են նրանք 3 մասի։ Առաջին մասն է ուրեմն դեղատնային խնամք, երկրորդ մասը կոսմետիկ և դեկորատիվ։ Հաճախորդը մտնելով այս խանութ, նա ծանոթանում է այնպիսի բրենդերի հետ, ինչպիսիք են օրինակի համար եվրոպական այն բրենդերը, երբ որ մարդիկ գնում են Եվրոպա, օրինակ Փարիզ, նրանք միանգամից գնում են դեղատներ։ Ինչու՞, որտեղ դեղատնային խնամքը շատ ավելի խոր է ներթափանցում մաշկի մեջ և այդ բուժիչ պարագան, որը որ առկա է այդ ապրանքի մեջ, ապա շուտ կարողանում է գեղեցկացնել մաշկը։ Այսինքն մենք ուզում ենք, որպեսզի մեր գեղեցկությունները մեր կանայք գան և ընտելանան այս խանութի ապրանքների հետ։ Մեր խանութի աշխատող խորհրդատու աղջիկները ամիսը 2, եթե ոչ 3 անգամ հանդիպում են Zoom online meeting-ների, քանի որ մենք ներկայանում ենք Երևանում պաշտոնական ներկայացուցիչ համարյա թե բոլոր այս մեր խանութի ապրանքների, ուրեմն որպես դիստրիբյուտորներ նրանք մեզ հանդիպում են դալի online և աղջիկները կարողանում են վերապատրաստել։ Այդ իսկ պատճառով այս խանութում գտնվում են լավ պրոֆեսիոնալ աշխատողներ, որ ես ուղղակի սիրով հրավիրում եմ բոլորին ծանոթանալու մեր այս հրաշալի ուրեմն ապրանքանիշների և ապրանքների հետ։ Սկինավա խանութ սրահում լինում են տարբեր տեսակի իվենտներ, օրինակի համար մենք հրավիրում ենք դրսից մասնագետներ, ֆարմացևտներ, հատուկ թրեյներներ, ովքեր որ կարողանում են մեզ սովորացնել, թե ինչպես պետք է վաճառել, ինչպես պետք է վերաբերվել այդ ապրանքի հետ։ Շատ շուտով մենք բացում ենք 3-րդ մասնաճյուղը Սկինավայի և այդ իսկ պարագայով սպասում ենք նոր ապրանքների, ներմուծելու ենք նորանոր ապրանքներ։ Սա հնարավորություն է տալիս մեր աղջիկներին և կանանց, որ նրանք լինեն ավելի գիտակ օգտագործելու մաշկի խնամք։ Սկինավա խանութ սրահ այցելելով մարդիկ կարող են ունենալ դեմքի լավ խնամք, իհարկե ինչու՞ չէ, դրանից հետո արդեն ձեռք բերել դեկորատիվ կոսմետիկա, որտեղ եթե խնամքը լավ չլինի, կոսմետիկան դեմքի երբևիցե սիրուն չի երևա։ Ունենք մի հրաշալի խումբ հատուկ սոշիալ մեդիայի համար, ովքեր որ շատ հրաշալի ձևով խոսքը Սկինավայի ասում են Հանրությանը և անպայման նրանք մոտ ապագայում գնալու են վերապատրաստման, ինչպես նաև մեր վաճառող խորհրդատու աղջիկները և կանայք։Սկինավա խանութ սրահում առկա է մարտի դեռ իսպանական դեղատնային բրենդի մեծ տեսականին։ Այս բրենդը եղել է առաջին բրենդը, որ ստեղծել է ամբուլաներ մաքուր վիտամին C-ով և պրոտեոգլիկաններով։
այդ բաղադրիչները ամենակարևորներից են վաշկի խնամքի մեջ, այստեղ կարող եք տեսնել օրինակները, այսպես, իր ակտիվ բաղադրիչներից են, ունեն ակտիվներ, ռետինոլը, վիտամին C-ն, պրոտեոգլիկանները, ունի բացառիկ բաղադրիչ, որը պրոտեոմ 89 բաղադրիչն է, այսինքն ունի իրավունք օգտագործելու միայն այս բրենդը, սա պրոտեոգլիկան է, բայց իր փոքր լինելու շնորհիվ կարողանում է ներփոխանցել ավելի խորը և տալ ավելի լավ արդյունք, կարող եք գտնել մարտիտերմից միջերյակ ջրեր, տարբեր չափսերի փրփուր, տոնիկ, սկրաբ, ձերքերի կրեմներ, գլիցերինով, ունենք մեծ շարք պիգմենտացիայի համար, դիմակ, գիշերային, որը վիտամինի է պարունակում, նվազեցնում կոճիկո ասիդ, որը մելանինի արտադրությունն է նվազեցնում մաշկի մեջ, ամպուլաներ, որը նույնպես մելանինի արտադրությունն է նվազեցնում, է տրանսմատիկ թթուի շնորհի վիտամին C-ն և փորձարկված մեզ մոտ ամենալավագույններից է պիգմենտ ձեռայի ամպուլաները, որոնք տալիս են արդյունք, ունենք սերում, պաշտպանիչ կրեմ և գիշերային կրեմ, որը նվազեցնում է հետքերը, ինչպիսիք են ակնեի հետքեր և պիգմենտային հետքեր։ Ունենք ամպուլաներ կոմբինացված մաշկի համար, յուղոտ մաշկի համար, առանց չորացնելու հանում են մաշկի յուղը, խորը խորամեցնում են, ազդում են կճողների վրա, ունենք հոգնածության դեմ և խորը խոնավեցման համար ամպուլաներ և մաշկին տալիս են առողջ փայլ իր սերումը, ունենք այսպես կրեմներ, պաշտպանիչ կրեմ գիշերային և ամենակարևորներից է ունենք կրեմ անհարման մաշկի համար, որը ունի արմիկա, իսկ բոլորս գիտենք արմիկան ունի բուրիչ հատկություն, նվազեցնում է անհարման մաշկը, կարմրածությունը, ունենք մաշկը վերականգնում այսպիսի կրեմ, որը նախատեսված է 4 դերմատիտը դեմքի վրայի նվազեցնելու համար և կարող են նաև լավ արդյունք ունենալ ռոզացիայի դեպքում, ունենք նաև այլ ամպուլաների տեսականի և ոչ միայն, ունենք նաև շիճուկներ, դեկոլտեի համար քսուկներ, ինչպես նաև ունենք մազաթափությունը կանխող ամպուլաներ, որոնք նվազեցնում են մազաթափությունը, ստանում են նոր մազերի աճի և մազերին տալիս ավելի լավ որակ, առկա է իր սպրեի հետ միասին, սպրեյը կանխում է գլխամաշկի ծերացումը և միասին օգտագործելու դեպքում ունենում ենք ավելի լավ արդյունք։ Ինչպես սկզբում նշեց իմ կոլեգան, Սկինավան առանձնանում է իր դեղատնային ապրանքներով, այստեղ առկա են նաև վիտիլիգոյի համար նախատեսված քսուկներ, որոնք նպաստում են մաշկի ռեպիգմենտացիային, այսինքն գունատված հատվածները պիգմենտացնում են, ունենք քսուկներ, որոնք նախատեսված են վիտիլիգոյի բուժման հետ զուգահեռ օգտագործման համար, և հաբեր, որոնք նախատեսված են վիտիլիգոյի ընթացքում օքսիդատիվ ստրեսից խուսափելու համար։ Խանութ սրահում ունենք նորություն՝ գերմանական տեղատնային դոկտոր Գրանդել բրենդը, որը հարուստ է իր ամպուլաներով, տարբեր էֆեկտներով, ունենք պիլինգային էֆեկտով փրփուր, լվացվելու միջոցներ, հենց պիլինգներ թթուներով, յուրաքանչյուր ամպուլան անում է տարբեր գործողություն, կախված մաշկի տիպից և խնդրից։ Ունենք ռետինոլ, թթուներ, յուղոտ մաշկի համար կնճիրները հարթեցնող միջոցներ, Եվրոպայում հայտնի, բայց մեզ մոտ դեռևս նորություն, դերմեդեն, ֆրանսիական դեղատնային բրենդը, համարվում է մաշկաբանների և կոսմետոլոգների կողմից առաջարկվող բրենդ, հայտնի է իր DD քսուկով, ունենք քսուկ, որը նախատեսված է պրոցեդուրաներից հետո օգտագործման համար, մաշկի վերականգնման համար, օրինակ դեմքի պրոցեդուրաներից հետո օգտագործվող քսուկ, որը վերականգնում է մաշկը և նվազեցնում գրգռվածությունը և մաշկի թեփոտումը, եթե այն առկա է, գիշերային հակատարիքային քսուկ, դեմք մաքրող միջոցներ, դիմակներ և արևապաշտպաններ։
Արկա է նաև թարթիչների և հոնքերի վերականգնման և երկարացման նազդող քսուկներ և շիճուկներ տալիկայից և ռապիտ լաշից։ Սկինավա խանութ սրահը առանձնանում է նրանով, որ իր հաճախորդներին հաճախ մատուցում է անակնկալներ, ծննդյան օրերի դիսկաունտներից սկսած մինչև տոների դիսկաունտներ և նվեր քարտեր։ Որպես զրույցի ամփոփում ուզում եմ ասել, որ մեր մշտական հաճախորդները ունեն իրենց անհատական զեղչի քարտերը։